Լուկաշենկոն և Հայաստանի շագանակները։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը միացել է Բելառուսի նախագահ Լուկաշենկոյին ուղված շնորհավորանքներին նախագահի ընտրությանը հաղթելու կապակցությամբ։ Դա այն պարագայում, երբ Լուկաշենկոյի ընտրությունը Բելառուսի հազարավոր ընտրողների վիճարկման հարց է, որի առնչությամբ արդեն իսկ տեղի են ունեցել բախումներ և դեռ պարզ չէ, թե ընդհանուր առմամբ ինչ սցենարով կզարգանան իրադարձությունները։ Այդ իմաստով Հայաստանից շնորհավորանքը թվում է անպատե, հատկապես հաշվի առնելով այն, թե ժողովրդավարությունը քաղաքական հավատամքի ինչպիսի մակարդակով է դիտարկում Հայաստանի նոր իշխանությունը։ Բանն այն է, որ դա կարծես թե չի համադրվում Բելառուսի նախագահի ընտրությանը ուղված շնորհավորանքի հետ, հաշվի առնելով այդ ընտրությունը հետընտրական վիճակը։ Դրանով հանդերձ անկասկած է, որ քաղաքական տողատակում գործընթաց ունի բազմաթիվ այլ նոր փշերտեր և Բելառուսի նախագահի ընտրության շուրջ տեղ ունեցողը իրականում ամենևին պարզունակ կամ սև և սպիտակ իրականությունը չէ, որքան կարող է թվալ առերևույթ։ Բելառուսում Լուկաշենկոն ըստ էության դեֆակտո կորցնում է պետությունը, այն իմաստով, որ նա ստիպված է նախագահ մնալ ոչ թե բռնությամբ կամ ուժով, այլ պարզապես սեփական ժողովրդին հաղթելով։ Այդ տեսանկյունից Լուկաշենկոն որպես սուբյեկտ այլևս կարծես թե դադարելու է գոյություն ունենալ, և նաև ընդամենը լրացնում է շատ ավելի մեծ ու խորքային քաղաքական մի վակում, որ առաջանում է նրա տեղում։ Այդ վակումի շուրջ սկսվում է թերևս աշխարհաքաղաքական լայն շրջապտույտ, և Նիկոլ Փաշինյանի շնորհավորանքը միտված է թերևս դրանից դուրս չմնալուն։ Այստեղ իհարկե առաջանում է հարց, թե ինչ կարող է լինել, եթե Լուկաշենկոն չի պահում իշխանությունը, և ըստ այդմ առաջանալու է խնդիր նրան շնորհավորած պետությունների ղեկավարների և Բելառուսի նոր իշխանության միջև։ Այստեղ է, որ իրավիճակը, այսպես ասած, զուտ ֆորմալ է այդ դրամաբանությամբ, իսկ խորքային առումով ամբողջ հարցը այն է, որ նոր է սկսվում թերևս Բելառուսի իշխանությունը որոշելու իրավական գործընթացը, և այդ դրամաբանությամբ Հայաստանը, ինչպես և իհարկե այլ երկրներ, դեռ նոր պետք է սկսեն Բելառուսի ապագա իշխանության հետ հարաբերության կառուցման տևական գործընթացը։ Իրական քաղաքականության ռեժիմում Բելառուսում անշուշտ պայքարը չէ ժողովրդավարության և ամբողջատերության կամ բռնապետության միջև։ Իրական քաղաքականության ռեժիմում Բելառուսի իշխանության հարցը Եվրասիական ռեգիոնի տրանսֆորմացիայի հարց է, որտեղ մեծ հավանականությամբ Լուկաշենկոյի ձեռքով կարող են դուրս բերվել բավականին տաք շագանակներ, և չի բացառվում, որ այդ նկատառումով խաղից փորձում է դուրս մնալ նաև Հայաստանը, իր շագանակները կրակի մեջ չթողնելու համար։ Նյութի աղբյուր առաջին ԵԵՆ։Անդրայի խորհրդի նախագահ քաղաքագետ Ստյոպա Սաֆարյանը իր Facebook-յան էջում գրել է. Մի քանի մտքեր, որոնց հետ կարող ենք համաձայնել կամ չհամաձայնել։ Առաջին. Անշուշտ հրաշալի կլիներ, եթե հետսովետական ու մասնավորապես ՀԱՊԿ ու ԵԱՏՄ տարածաշրջանում Հայաստանը ի դեմս Բելառուսի նոր ժողովրդավար եղանակով ընտրված նախագահի գործընկեր ունենար, այն էլ ընտրված։ Այդ դեպքում Հայաստանը սպիտակ ագռավ չէր լինի այդ առաջությունում, ավելի հեշտ կլիներ տարածաշրջանային կազմակերպություններում բնական հիմքով գոնե մեկ պետության հետ դաշնակցությունը։ Սակայն Բելառուսի ընդդիմադիր թեկնածուն ակնհայտ թույլ է որևէ հեղափոխական գործընթաց առաջնորդելու համար։ Դա չի նշանակում, թե Բելառուսը անառաջնորդ է մնալու, ոչ, բայց դա արդեն հետընտրական Բելառուսը կլինի ու ժամանակի հարց է։ Սվետլանան ակնհայտ վախենում է իր համար, իհարկե արդարացիորեն, նրա ամուսինը Լուկաշենկոյի պատանդն է, ու հարց է, նրա ամբողջ խաղը կլինի այս ամենից ամուսնու համար ազատության հասնելը, թե իշխանություն վերցնելը, վախենամ առաջինը։ Երկրորդ. Բելառուսի հետընտրական զարգացումների ավանգարդում անշուշտ ժողովրդավարություն տնչացող երիտասարդությունն ու քաղաքասարակությունը, որին Հայաստանը պետք է համարի իր բնական դաշնակիցը։ Վաղ թե ուշ նրանք էլ երկար փնտրտուքից հետո գտնելու են իրենց Նիկոլ Փաշինյանին, որը Սվետլանան չէ կամ այսօրվա Սվետլանան չէ։ Հետընտրական Բելառուսում անշուշտ ցավալի ու հակաժողովրդավարական բռնություններ են կիրառվել, որոնք վերեցին անմեղ ցուցարարի մահ վիրավորներ, ինչին Հայաստանը շատ վաղուցվանից ծանոթ է։ Երրորդ. Այսպիսի հետընտրական անորոշությունների, իսկ ավելի ստույգ որոշակյությունների, որոնց պարագայում Լուկաշենկոն առայժմ կլինի նախագահ, պարագայում կարելի էր խուսափել շնորհավորելուց կամ դա չանել։ Արժեքային տեսանկյունից այո, իսկ ռեալ պոլիտիկի տեսանկյունից ոչ, ցանկալի չէր լինի։ Այդ դեպքում տեքստը լինում է 4 արարողականքային, սահուն անցում կատարելով երկու երկրների հարաբերություններին, ինչպես նախկինում եվրոպացիները կամ ամերիկացիները անում էին Հայաստանի կեղծված ընտրությունների դեպքում։ Իսկ Բելառուս ուղարկված նամակը հենց դրա մասին է, իմ կարծիքով չի վիրավորում Բելառուսի ժողովրդավարական հասարակության զգացումները,
որոնց էլ մեր մաշկի վրա ծանոթ ենք, մենք չպետք է մոռանանք այդ ցավի մասին։ 4. Շնորհավորելու ժամանակի մասին։ Որոշ ընկերներ փաստարկում են, թե դա պետք էր անել ուշ կամ ընդհանրապես չանել։ Ուշ շնորհավորում կամ դա իրենց թույլ են տալիս այն պետությունները, որոնցից Բելառուսը կամ կախվածություն ունի, կամ իսպար կախվածություն չունի։ Բելառուսը նույն Ալեքսանդր Լուկաշենկոն Եվրամիությունից ու Արևմուտքից կախվածություն ունեն, քանի որ ժամանակ առ ժամանակ ընդդեմ Ռուսաստանի խաղում են միասին։ Եվրամիությունը կարող է ու պետք է իշտ շնորհավորելով խնդիրներ լուծի ու հաստի Բելառուսի նկատմամբ որոշակի լծակներ ձևավորելուն։ Հայաստանը Եվրամիության կշեռը կամ նշանակությունը չունի Բելառուսի ու Լուկաշենկոյի համար։ Բացի այդ, Բելառուսի նախագահական ընտրություններ կոչվող խաղում ակնհայտ էր Ռուսաստանի հաշվարկը։ Իրավիճակի այնպիսի զարգացում, որը թույլ կտար ունենալ թուլացած Լուկաշենկով, որը հետագայում քիչ կդիմադրի իրեն։ Այս խաղին Հայաստանում շատ վաղուցվանից ծանոթ ենք, 1999-2003-2008-2013 թվականներին։ Դեմ դիրքավորվել այդ խաղին, որտեղ Հայաստանը անելիք չունի, կնշանակեր ավելորդ թշնամիներ վաստակել, ինչ է թե արտաքին քաղաքականության մեջ նախապատվություն է տվել շատ կարևոր սկզբունքի՝ մարդու իրավունքներին։ Համաձայնեք, Հայաստանը դեռևս այդպիսի պետություն չէ, ցավոք։ 5. Կարծում եմ բոլորն են նկատել, որ վաղ շնորհավորողներից մեկը Աբշերոնի բռնապետն է, Ալիևը։ Ժամանակը քաղաքականության մեջ շատ կարևոր է։ Քայլի քաղաքական պահը ամենակարևոր բաներից մեկը։ Եթե Բելառուսում ոչինչ չի սպառնում Լուկաշենկոյի իշխանությանը, իսկ կարծեք, թե ցավոք չի սպառնում, ուշացած շնորհավորանքը ավելի վատ դեր էր խաղալու, մանավանդ որ ուզենք թե չուզենք Բելառուսի հետ նույն տնտեսական, ռազմական ու քաղաքական բլոկի մեջ ենք։ Իհարկե, մեր շնորհավորանքը սեպ չի խրելու Մինսկի ու Բաքվի հարաբերություններում, բայց ուշացած շնորհավորանքը ավելի էր ազատ արձակելու Լուկաշենկոյի ձեռքերը։ Այժմ մի փոքրիկ ու կարևոր մանրուկ կա, որ մի փոքր զսպելու է։ Լավ որոշում չէ, բայց քաղաքականության մեջ միշտ չէ, որ որոշումները լավ են լինում։ Ստյոպա Սաֆարյան։Սեր Սարգսյանի դասը Լուկաշենկոին, երբ չի մնում տարբերակ։ 2018-ի դեկտեմբերին Բելառուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն մի առիթով անկեղծացել էր, թե Ալիևի հորդորով փորձել է համոզել Սեր Սարգսյանին հանձնել 5 շրջանները, որից հետո Հայաստանի տարածքով կանցներ Ադրբեջանից Եվրոպա գնացող գազամուղը։ Լուկաշենկոն ասել էր, թե համոզելու փորձը ապարդյուն է եղել։ Ալիևը զանգահարել էր Լուկաշենկոին, շնորհավորել հաղթանակի կապակցությամբ։ Լուկաշենկոն էլ շնորհակալություն էր հայտնել այդ ուշադրության համար։ Օգոստոսի 9-10 գիշերը նրա համար եղել են շատ ծանր, թերևս աննախադեպ ծանր, թեև գուցե ոչ միայն այդ, այլ վերջին ամիսների գիշերները։ Դա նկատելի էր Բելառուսի նախագահի հոգեվիճակից, որը նկատելի էր նաև ելույթներից։ Չի բացառվում, որ այդ ամիսների ընթացքում նա հաճախ է հիշել Սեր Սարգսյանին, երբ օրինակ Պուտինը նրան համոզել կամ փորձել է պարտադրել Բելառուսը միացնել Ռուսաստանին։ Լուկաշենկոն գուցե հիշել է, թե ինչպես էր ինքը համոզում Սեր Սարգսյանին հանձնել շրջանները։ Սարգսյանը գնաց իշխանությունը հանձնելու ճանապարով, այլ հարց է, նրան մնացել էր ուրիշ ճանապարհ։ Հայաստանի հանրությունը այն ճանապարհ կամ տարբերակ թողել էր, թե ոչ, բայց Սարգսյանը գնաց անարյուն հանձնման ճանապարով, թեև կասկած չկա, որ թե Հայաստանում, թե նաև Ռուսաստանում կլինեին շատ խմբեր ու շրջանակներ, որոնց համար Հայաստանում իշխանության անարյուն հանձնումը բոլորովին ընդունելի ճանապարհ չէր։ Բայց Սարգսյանը կարողացավ անցնել հենց այդ ճանապարով, որքան էլ գնահատականը այդ առնչությամբ հակասական լինի։ Այդ իմաստով Հայաստանը 2018 թվականին իրեն թույլ տվեց մի բան, որը ներկայում շքեղություն է հետ խորհրդային այն բոլոր երկրների համար, որտեղ իշխանության փոփոխությունը որպես այդպիսին տեղի չի ունեցել ԽՍՀՄ փլուզումից ի վեր։ Բելառուսի նախագահը նախորդային գիշերը գործնականում բաց է թողել այդ հնարավորությունը։ Նա մեղադրում էր արտերկրի ուժերին, Ռուսաստանից մինչև արևմտյան երկրներ, որ ուզում են ապակայունացնել Բելառուսը։ Գործնականում Բելառուսի նախագահի այդ մեղադրանքը անելանելիության զգացումից է, պահը բաց թողնելու զգացումից։ Նա չկարողացավ իրեն թույլ տալ Նազարբայևի տարբերակը և չի կարողանում օգտագործել նաև հայկական տարբերակի հնարավորությունը։ Իսկ տարբերակների սպառվելը ավտորիտար կամ ամբողջատիրական համակարգերի համար կարող է վերածվել մղձավանջի, որովհետև Բելառուսը այդ իմաստով ի վիճակի չէ լինել ինքնաբավ ավտորիտարության կամ ամբողջատիրության երկիր։ Այդպիսով չի բացառվում, որ Ռուսաստանին հաջողվեց հետխորհրդային տարածությունում իշխանության ճգնաժամի էպիկենտրոնը դառնալուց և տեղափոխել այն Բելառուս։ Դա չի նշանակում, որ Ռուսաստանի համար խնդիրը վերանում է, բայց առաջանում է ժամանակ շահելու հնարավորություն։ Մոսկվային այդ հարցում կօգնեն ԱՄՆ-ն ու Չինաստանը,
քանի որ Եվրասիական համակարգի լիակատար փլուզում Ռուսաստանում իշխանության խնդրով ձեռնտու չէ նրանցից որևէ մեկին եւ թերևս նաեւ այդ համակարգում գտնվող երկրներին, այդ թվում Հայաստանին։ Միաժամանակ այստեղ կա մեկ այլ նոր պահ, որն արժի ուշադրության։ Վերջին ամիսների նկատելի էր, որ Հայաստանում էլ փորձեր արվում առաջացնել իշխանության ճգնաժամի խնդիր։ Բելառուսի իրադրությունից հետո դուրս կգա Երևանը այդ խնդրի ռիսկի գոտուց։ Իդեպ, այդ իմաստով հատկանշական է, որ հենց այս օրերին լրությունից դուրս եկավ Սերժ Սարգսյանը, որը բաց չթողնելով ստեղծված պահն ու հանձնելով իշխանությունը, արդեն մեկ անգամ կամա թե ակամա դուրս բերեց Հայաստանը ռիսկային գոտուց։ Նյութի աղբյուր, լրագիր, ԵԵՄ։